Ողջույն, ես Արմինեն եմ Հաժիսի թիմից։ Ամենաբարդ պահը մրցույթի ընթացքում դա լարվածությունն էր։ Յուրաքանչյուր խաղից առաջ անպայման զգում էինք պատասխանատվության մեծ բեռը և անհանգստությունը, թե ինչպես ենք հանդես գալու, և հենց այդ լարվածությունն էր, որ ստիպեց մեզ կենտրոնանալ խաղերի ընթացքում։ Մեդալը ստանալիս ես հպարտություն զգացի, որովհետև դա ոչ միայն իմ, այլ ամբողջ թիմի համախմբված և միասնական աշխատանքի արդյունքն էր, և հենց այդ ժամանակ ես հասկացա, որ իրական հաղթանակը ոչ թե մեդալն է, այլ այն ճանապարհը, որը մենք անցանք միասին։ Դավիթբեկյան խաղերի ընթացքում մրցելով տարբեր թիմերի հետ ինձ հատկապես տպավորեց Գորիսի բաղակաց թիմը։ Նրանք աչքի ընկան ոչ միայն իրենց խաղային հմտություններով, այլև իրենց ընկերասիրությամբ, միասնականությամբ ու համախմբվածությամբ։ Նրանք ապացուցեցին, որ իրական թիմ են։ Խաղերի ընթացքում մեր հիմնական մտածմունքը մեդալները չէին։ Իհարկե, հաճելի էր հաղթել և արդյունքներ ունենալ, բայց մեզ համար ավելի կարևոր էր միասին լինելը, թիմային ոգին և անմոռանալի պահերը։ Մենք խաղում էինք, միևնույն ժամանակ փորձելով ցույց տալ լավագույնը, իսկ մեդալները գալիս էին որպես հավելում այն իրական արժեքին, որը ստանում էինք համախմբվածության արդյունքում։ Այս խաղերը ինձ սովորեցրեցին, որ իրական ուժը գալիս է թիմային ու միասնական պայքարից։ Դրանք թողեցին այնպիսի հիշողություններ, որոնք մեդալներից ավելի արժեքավոր էին։